Մշակութային ազդագիրն է շողակաթի եթերում, բարև ձեզ։ Հունիսի 22-ին 83 տարեկան հասակում կյանքից հեռացել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, կոմպոզիտոր, դաշնակահար, պրոֆեսոր Ստեփան Շաքարյանը։ Նրան գրեթե ամեն օր կարելի էր տեսնել Երևանի կենտրոնում քայլելիս։ Չնայած իր պատկառելի տարիքին, Ստեփան Շաքարյանը շարունակում էր իր երաժշտությամբ և կատարումներով լցնել համերգային մեծ ու փոքր սրահները։ Ստեփան Շաքարյանը ստեղծել է ավելի քան 100 ջազային կոմպոզիցիա, որոնք ընդգրկված են հայկական տարբեր ջազային կոլեկտիվների նվագացանկերում։ Նա է բոլորիս հայտնի ու սիրելի Պինգվին Վինը և մի շարք այլ մուլտֆիլմերի երաժշտության հեղինակը։ Շողակաթ հեռուստաընկերությունը վշտակցում է Ստեփան Շաքարյանի ընտանիքի անդամներին, հարազատներին և նրա արվեստի երկրպագուներին։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում գիտաժողովների սրահի հարևանությամբ այսուհետ կգործի Ժանսևի անվան պատկերասրահը։ Բացումը տեղի ունեցավ օրերս թանգարանի մշտական ցուցադրության մաս կազմող Ժանսեմ մեծ եղերնի գեղանկարիչը խորագրով ցուցահանդեսով։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում գիտաժողովների սրահի հարևանությամբ այսուհետ կգործի Հովհանես Սեմիրջանի Ժանսեմի անվան պատկերասրահը։ Բացումը տեղի ունեցավ թանգարանի մշտական ցուցադրության մաս կազմող Ժանսեմ մեծ եղերնի գեղանկարիչը խորագրով ցուցահանդեսով։ Այս ցուցադրությունը ֆրանսահայ մեծանուն նկարչի եղերն շարքի 34 կտավներից միայն 20-ն էին ցուցադրված։ Հետագայում նախատեսվում է մշտական ցուցադրության ներկայացնել շարքն ամբողջությամբ։ Ժանսեմն այս նկարները ստեղծել է պատկառելի տարիքում կյանքի 7-րդ տասնամյակում 1998-2001 թվականներին։ Նկարչի արվեստանոցում իրար հետևից ծնվում էին գորշակապտավուն երանգավորմամբ հոգեմաշ տեսարանները, մեկը մյուսին լրացնելով։ 2002 թվականին Հայաստանի Հանրապետություն կատարած իր հերթական այցի ժամանակ Հովհանես Սեմերջյանը Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ նվիրատվության կարգով 34 կտավներն էլ հանձնեց Հայոց ցեղասպանության թանգարանին, և հենց նույն տարում եղերն խորագրով ցուցադրություն բացվեց մշտական ցուցադրության մեջ, գործելով մինչև 13 թվականը, այսինքն մինչև 100-ամյակին ընդառաջ վերանորոգման աշխատանքները սկսելը։ Հայոց ցեղասպանության թանգարանի վերանորոգման ողջ ընթացքում Ժանսեմի կտավները գտնվել են թանգարանի ֆոնդային պահոցում։ Թանգարան ինստիտուտի տնօրեն Հարություն Մարությանն ասում է, որ իրենց համար Ժանսեմի կտավների ցուցադրության կազմակերպումը մշտապես եղել է առաջնահերթություն։ Այսօր ուրախ է, որ Արարատ թանգարանի հետ հրաշալի գործընկերներ են, և որ միջթանգարանային համագործակցության շնորհիվ հնարավոր է դարձել բացել և պատկերասրահը, և Ժանսեմի կտավների մշտական ցուցադրությունը։ Մշակութաբան ցեղասպանագետ Հասմիկ Գրիգորյանի ներկայացրած գիտահետազոտական ակնարկը նվիրված էր Ժանսեմի ստեղծագործական ուշշրջանին և մասնավորապես եղերն շարքին։ Նրա կտավներում գերիշխում են բռնության ենթարկված և խոշտանգված կանանց կերպարները։ Մշակութաբանն անդրադարձավ նաև շարքում տեղ գտած խաչելություն վերտարությամբ 3 կտավներին։ Գիտենք, որ Հայոց ցեղասպանության ժամանակ գործադրված բռնություններից մեկը հենց խաչելություններն են, և հենց կանանց խաչելությունները, որի մասին կան բազմաթիվ վկայություններ Հայոց ցեղասպանությունը վերապրած վերապրողների հուշագրություններում և հատկապես կանանց հուշագրություններում, դրանցից ամենաթերևս ակնհայտը և ամենադիպուկ նկարագրողը Ավրորա Մարտիգանյանի հուշագրության մեջ տեղ գտած մի տեսարանն է, որը ներկայացում է, թե ինչպես է Մալայզիայի մոտակայքում հայ կանանց ինչպես են խաչել փայտյա կոպիտ խաչերի վրա։ Տեղահանություն, կախտ, բռնություն, կոտորած, վիշտ, սեր կտավները նույնքան խոսուն են, որքան Հայոց ցեղասպանության մասին վերապրողների հուշերը։ Պատկերասրահը գործելու է երկու շաբթիից շաբաթ ժամը 10:00-ից 16:30-ն ընկած ժամանակահատվածում։ Մուտքը վճարովի է, տոմսի արժեքը 1000 դրամ, իսկ տոմսերը հնարավոր է ձեռք բերել թանգարանի գրախանութից։ Լիաննա Չիչակյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Արևելագիտության ինստիտուտը, Երևանի պետական համալսարանը և Մաշտոցյան Մատենադարանը նախորդ շաբաթ գիտաժողով էին կազմակերպել նվիրված հայագետ, արևելագետ Արամ Տեր-Ղևոնդյանի հիշատակին։ Արևելյան աղբյուրագիտությունը և պատմագիտությունը 21-րդ վերասկզբի Հայաստանում խորագրի ներքո տեղի ունեցած միջոցառմանը մասնակցեցին Հայաստանի և արտասահմանի ճանաչված մասնագետներ։
Պատմաբան աղբյուրագետ Արամ Տերևոնդյանի 90-ամյակին կազմակերպված գիտաժողովը միջազգային էր։ Հայաստանում հավաքվել էին արևելագետներ աշխարհի տարբեր գիտական կենտրոններից։ Իգոր Դորֆման Լազարևը հայագիտություն է ուսումնասիրում Գերմանիայի Ռեգենսբուրգի համալսարանում։ Նրա զեկուցումը վերաբերում էր պարականոն գրականությանը և Գագիկ Արծրունու օրոք արքայության գաղափարին։ Գիտնականը խոսեց Աղթամարի հայկական եկեղեցու արքայության խորհրդանշաններ պարունակող քանդակների մասին։ Այս քանդակները հենց արդացոլում են իր քաղաքական միտքը, ասինքն ոչ անշուշտ, ոչ միայն քաղաքական միտքը, նախ եւ առաջ կրոնական միտքը, բայց երկուսն էլ միահյուսված են։ Եվ դա շատ հետաքրքրական է, որովհետեւ ցույց են տալիս, որ իրենք շատ տեղյակ էին նաև դրացի հարևան ժողովուրդների մշակույթներին և փորձում էին տարբեր գաղափարներ արտահայտել, որը ընդունելի և հասկանալի լինեն նաև արաբներին, նաև ասորիներին։ Եվ դրան համար կարծում եմ նաև այս եկեղեցին կարողացել է գոյատևել մինչև այսօր Թուրքիայի տարածքի վրա։ Հայկական եկեղեցիների մեծամասնությունը կործանվել է կամ շատ վատ վիճակում է, չնայած այս եկեղեցի պահպանվել է, և դա մի առեղծվածային երևույթ է, և ըստ իս դա, ասեմ, պատճառներից մեկը դա այնն է, որ այն եկեղեցին, այն քանդակները հյուրընկալության գաղափար են արտահայտում, և այս գաղափարը հասկանալի էր նաև մահմետականների համար։ Իգոր Դորֆմանը նշեց, որ իր ուսման հետագայում էլ հետազոտական աշխատանքի ընթացքում մեծ դեր են ունեցել հայ գիտնական Արամ Տերևոնդյանի աշխատությունները։ Դրանք օգնել են նաև Ղարաբաղյան մելիքությունների ուսումնասիրության ժամանակ։ Արամ Տերևոնդյանն զբաղվել է այդ շրջանով, ցույց տվել, թե ինչպես էին ձևավորվում արաբական իշխանությունները, ինչպես էին շատ կարճ հեռավորության վրա ապրում մահմեդականները և քրիստոնյաները, ինչպես են հայերը կարողացել գոյատևել ուսումնասիրելով հարևանների լեզուներն ու մշակույթը։ Արամ Տերևոնդյանը խոր հետք է թողել հայագիտության մեջ։ Նա ուսումնասիրել է հայոց պատմության միջնադարը, հրատարակել հայ-արաբական հարաբերություններին նվիրված բազմաթիվ աշխատություններ, աշխարհաբար թարգմանել հայ պատմիչների երկերը։ Հայաստանում զարգացող գիտությունը ինքը կարող է նպաստ բերել ընդհանրապես միջազգային գիտության համար, իսկ Արամ Տերևոնդյանը առաջին դրոշակակիրներից է եղել Հայաստանում այդ բանի ժամանակ, նույնիսկ խորհրդային միության տարիներին։ Թեման, որը մենք արծարծեցինք, արաբիլյան աղբյուրագիտությունը, ընդհանրապես դա Հայաստանի պատմության համար ամենակարևոր նշանակություն ունեցող թեմաներից մեկն է, որովհետև դրանով ընդհանրապես միավորում է ողջ արևելքի մշակույթը հայոց մշակույթի հետ և կարողանում է այդ մշակույթի մեջ հենց հայոց մշակույթի տեղը հաստատել։ Արամ Տերևոնդյանը մայրենիի պես արաբերենին էր տիրապետում և Հայաստանի և միջնադարյան հայոց պատմության ուսումնասիրության համար բացել է արաբական աղբյուրները։ Գիտնականի շնորհիվ բացահայտվել են արաբ պատմագիրների ժառանգության մեջ հայերի ու Հայաստանի մասին տեղեկությունները։ Նրա հեղինակած գրքերը և հոդվածները գնահատվել են արտասահմանում։ Օրինակ 70-ականների սկզբին նրա առաջին աշխատանքներից մեկը թարգմանվեց անգլերենի, ասենքան արաբական ամիրայությունները Բագրատունյաց Հայաստանում Նինա Գարսոյանի թարգմանությամբ թարգմանվեց անգլերենի և հրատարակվեց Գալուստ Գյուլբենկյան հաստատության կողմից, և նրա այլ աշխատանքները նույնպես լայն տարածում գտան և բազմաթիվ անգամներ հղվում էին, այն ժամանակ այդպիսի հաշվարկ չկար, քանի անգամ է հղվում աշխատանքը, հիմա են կատարում, բայց այն ժամանակ կարող եմ ասել, որ շատ հղումներ էր արվում իր գործերին, բայց ասենք այդ նույն ժամանակ ինքը իր աշխատած ինստիտուտում անգամ գիտական խորհրդի անդամ չէր։ Ամենահայտնի գործերից էր իհարկե Հայաստանը և արաբական խալիֆաթը աշխատությունը։ Վահան Տերևոնդյանը նկատում է, որ անժամանակ մահը կիսատ թողեց բազմաթիվ ծրագրեր, որոշ անտիպ և կիսատ աշխատանքներ հրատարակվել են արդեն գիտնականի մահվանից հետո։ Պատահաբար այդ ծրագիրը իր արխիվի մեջ հայտնաբերեցի, դա ուրեմն 7-ից 16-րդ դարերի հայ-արաբական հարաբերությունները իրենց ամբողջ, իր ամբողջ այսպես ծավալով և բոլոր դիտանկյուններով, եթե կարելի այդպես ասել, այսինքն դա պիտի լիներ թե մեծ հայքի, ասենք բուն Հայաստանի, և թե Կիլիկյան Հայաստանի, և թե գաղթօջախների պատմություն,
ընդվորում թե քաղաքական, թե տնտեսական եւ թե մշակութային առումով։ Սա մի հսկայական, հսկայածավալ գործ է, որ ես կասկածում եմ, որ մեկ հատորի մեջ տեղավորվեր, դա հավանաբար կլիներ բազմահատոր մի մատենաշար։ Արևելագիտական ժողովը մի քանի նպատակ ուներ՝ կարևորել գիտական աղբյուրների ուսումնասիրությունը, խթանել ուսանողներին զբաղվելու ոչ միայն ժամանակակից պատմությամբ, ցույց տալ գիտության շավիղներով քայլողի ընթացքը։ Գիտական կոնֆերանսի նպատակն է հենց այդ հերկած ճանապարհների ուղեցությունը, թե ովքեր են գնում այդ ճանապարհով եւ ովքեր կարող են այդ ճանապարհ ընդգրկվել ու անցնել այդ ճանապարհով։ Այդ տեսանկյունից Արամ Տերևոնդյանի բոլոր աշխատանքներն են կարևոր, մանավանդ նրա Հայաստանը եւ Արաբական Խալիֆատ աշխատությունը, որը թարգմանվել է նաեւ ունի իր անգլերեն տարբերակը եւ դրա վրա են հիմնվում համաշխարհային գիտության այդ հարցերի մասին գրող յուրաքանչյուր հեղինակ։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, մշակութային ազդագիր։ Սան տարվա ընդմիջումից հետո Հայաստանի նկարիչների միությունում օրերը սպացվեց ամերիկաբնակ նկարիչ Սամվել Մարությանի անհատական ցուցահանդեսը։ Հեղինակը ներկայացրել էր վերջին 3 տարվա ընթացքում արված ընկերների, ծանոթների դիմանկարները։ Ցուցահանդեսը կգործի մինչև հունիսի 30-ը։ Ես Ամերիկայում բնակվում եմ, իսկ Երևանում ապրում։ Գեղանկարիչ Սամվել Մարությանը սիրում է Արթուր Մեսչյանի խոսքերով փարատել իրեն։ Մինչ ցուցահանդեսի բացումը նկարիչների միությունը եւ ընկերները շնորհավորեցին նրան 60-ամյա հոբելյանի եւ ցուցահանդեսի առիթով։ Դեպո սպիտակի մեջ ավելի խորհուրդ եմ տեսնում, ավելի խորհրդություն եմ տեսնում, գույն էլ իր իմաստը խորհրդություն ունի, բայց սա ինձ հարազատ էր այս պահին, նաեւ ռետրոսպեկտիվ իմ հին աշխատանքներից, իմ հին դիմանկարներից տարբեր շրջանների մտցրեցի ցուցահանդեսի մեջ, որպեսզի հուշը, այդը կարևոր բան է նկարչի համար, իր հինը բերել նորից նորովի ցուցադրել։ Ժամանակակից արվեստագետների, երաժիշտների, մտավորականների, գրաֆիկայի ժանրում արված 105 դիմանկար էր ներկայացրել Սամվել Մարությանն այս անհատական ցուցահանդեսում։ Օվկիանոսից այն կողմ որոշել էր նկարներով իր սերն ու կարոտն արտահայտել այն մարդկանց, որոնց հետ շփվում է վիրտուալ տիրույթում։ Ընկերների, ծանոթների ծննդյան արթիվ արած նվերը դիմանկարը տեղադրել է Facebook-յան էջում եւ 3 տարվա ընթացքում կուտակվել է ցուցահանդեսի հավաքածուն։ Ամեն մեկը ուզում է իրան գտնել։ Դա շատ կարևոր, առաջին կարևոր հանգամանքն է, որ Հայաստանում եղել է դիմանկարների, ասենք նկարիչ կա, իր ինքնա դիմանկարների շարք ունի, բայց սա իր ձևի մեջ յուրատուկ ցուցահանդես է, որ ամբողջ հայ մշակույթի, չեմ ասում ամբողջ, այլ մի սերունդի ամբողջականություն է, շատ հետաքրքիր դրանով։ Իմ ծննդանօրը մեկը տեսնեմ էկրանին իմ այդ նկարներ, շատ ուրախացա, Սամվելին շատ վաղուց եմ ճանաչում, մոտ 40 տարի եւ մի քիչ էլ ավել, որովհետեւ միասին շատ բնության մեջ աշխատել ենք, պլեներային աշխատանքներ ենք կատարել, շատ հարազատ մարդ է, ասեմ, որ հպարտության զգացումով եմ դա ասում, որովհետեւ հրաշալի նկարիչ է։ Նկարները տարբեր են կերպարների բացահայտման կերպով։ Յուրաքանչյուր բնորդի հեղինակը պատկերել է իր դիտակետով, այնպես, ինչպես ինքն է տեսել ու ընկալել։ Բոլոր ժանրերում նա ստեղծագործում է եւ ինչ էլ որ անի, նրա լիրիկական կատարելությունը, լիրիկական քնարերգությունը միշտ գերիշխում է բոլոր կտավներում։ Նկարիչը ցուցահանդեսից հետո դիմանկարները կնվիրի բնորդներին, իսկ իր աշխատանքների ալբոմների վաճառքից գոյացած հասույթը կտրամադրի Աուտիզմի ազգային հիմնադրամի Իմ ուղին կրթական սոցիալական վերականգնողական կենտրոնին։ Լուսինե Բալյան, Հարություն Տոլանյան, մշակութային ազդագիր։ Նախորդ շաբաթ տեղի ունեցավ Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի եւ տեղական մարմինների համատեղ նիստը։ 28-րդ նիստի օրակարգում առաջինը հիմնադրամի հաշվետվությունն էր նախորդ տարի կատարված աշխատանքների վերաբերյալ։ Այնուհետև ներկայացվեց հիմնադրամի նոր ռազմավարությունը։ Նշանավոր հայացքի արտիստ եւ մեծ բարերար Շարլ Ազնավուրի հիշատակին մեկրոպե լրությամբ, այնուհետև Հանրապետության նախագահի առաջարկով, տերունական աղոթքով եւ օրհնությամբ սկսվեց Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի եւ տեղական մարմինների համատեղ նիստը։ Այն սկսվեց նախագահ Արմեն Սարգսյանի ողջույնով, որնի պաշտոն է հիմնադրամի խորհրդի նախագահն է։
Ելույթ ունեցավ նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հոգաբարձուների խորհրդի 28-րդ նիստի օրակարգում առաջինը հիմնադրամի գործադիր վարչության հաշվետվություններ 2018-ին կատարած աշխատանքի մասին։ Հայաստան համահայկական հիմնադրամը դժվարկացության մեջ էր անցած տարի, նշեց հիմնադրամի այժմյան տնօրեն Հայկակ Աշամյանը։ Թեև վարկանիշի ու հեղինակության ճգնաժամ էր, այնուամենայնիվ 2018-ին հիմնական մեծ դրամահավաքները կայացան։ Հիմնադրամի ներսում կառուցվածքային փոփոխություններ եղան, կրճատումներ, հրավիրվեցին նոր մասնագետներ, օրինակ ծրագրերի մոնիտորինգի և գնահատման մասնագետ, որ մինչ այդ հիմնադրամը չի ունեցել։ Բայց ամենակարևոր մոտեցումը սկզբունքը, որ մենք որդեգրել ենք, վաղուց, այսինքն արդեն քանի ամիս այդպես ենք աշխատում, դա ցանցային աշխատարանն է, ոչ միայն ցանցային աշխատում ենք հիմնադրամի ցանցի ներսում, ինչպես ասի հիմնադրամը ունի 19 երկրներում գործընկեր կազմակերպություններ, այլև փորձելու ենք այդ ցանցը ընդլայնել և համագործակցել նաև այդ ցանցից դուրս գտնվող այլ ցանցերի և ցանցային կազմակերպությունների հետ։ Հաշվետվությունից հետո ներկայացվեց նոր ռազմավարությունը։ Հիմնադրամը կշարունակի ծառայել հայկական համայնքների Արցախի և Հայաստանի զարգացմանը։ Պարզապես ավանդական ծրագրերի կողքին նոր ուղղություններ կձևավորվեն, իսկ ամեն ինչում առաջին հերթին մոտեցումները կտարբերվեն։ Կարիքները դուրս ենք բերում տվյալ համայնքի և այդ կարիքների միջոցով ենք փորձելու թե ֆոնդահայթայթում անել և թե դոնորներին ուղղել դեպի այդ կարիքների ֆինանսավորումը։ Նախկինում շատ, այսինքն դոնորներ կան, ովքեր անհատապես ուզում են գնալ որևէ դպրոցի պատուհան փոխել, գնում են որևէ դպրոցի կտուր փոխել, օրինակ եմ ասում, բայց կարող է կողքի գյուղի դպրոցի, չգիտեմ, դուռը շատ ավելի կարևոր է և կողքի դպրոցը շատ ավելի շատ աշակերտ է սպասարկում ու ավելի վատ վիճակում է, այսինքն այդ անձնական մոտիվացիան և նաև պարտադրումը, որ այս ծրագիրը պետք է անեք, ինձ թվում է այժմ պետք է փոխվի։ Եթե կլինեն ծրագրեր, որոնք հիմնադրամը հավանություն կտա և ինքը պատրաստ չի դա անելու, բնականաբար կգտնի այլ գործընկեր Հայաստանում, որը դա կանի։ Հայաստան համահայկական հիմնադրամը 1992 թվականից հետո իրականացնում է ամենախոշոր ու երկարամյա բարեգործական ծրագիրը Հայաստանում և Արցախում։ Կրթության, առողջապահության, գյուղատնտեսության, բնակարանաշինական և սոցիալական ոլորտներում նախորդ մեկ տարվա ընթացքում շուրջ 100 ծրագիր է իրագործվել։ Արմատապես փոխել են Արցախի կյանքը, որովհետև անհնարին է պատկերացնել Արցախի շենացումը, զարգացումը, հատկապես պատերազմից հետո 1994 թվականին, առանց համահայկական հիմնադրամը։ Եվ համոզված ենք, որ այս կառույցը այսուհետևս կպահպանի իր այդ կարևոր նշանակությունը մեր կյանքում։ Ընդհանուր առմամբ թե երկրի նախագահը, թե վարչապետը, թե հիմնադրամի տնօրենը խոսեցին փոփոխությունների անհրաժեշտության և օրակարգային լինելու մասին։ Փոփոխությունների սպասումները տարբեր են, սակայն դրանց հիմքում թափանցիկ և հաշվետու գործելավոճն է։ Ցանկացած գազմագերբության մեջ միշտ ավելի թափանցիկ փորձել լինելը և ավելի արդյունավետ, այսինքն ամենաճիշտ ձևով ինչպիսին է, որ կարող է մարդ գազմագերբությունը օգտագործի իր ռեսուրսները և թափանցիկությունը ապացույցի ցույց տա իր հաշվը, իր մանը մարդկանց, իր ժողովրդին։ 2018-ի ընթացքում վերստուգիչ հանձնաժողով է աշխատել հիմնադրամում։ Հանձնաժողովի անդամ Արա Ասլանը արձանագրեց. իրականում վերջին տարիներին հիմնադրամի գործունեությունը տարեկան շուրջ 20%-ով նվազել է և շարունակում է նվազել։ Նոր ղեկավարությանը նա հորդորեց վերստին կազմակերպել և երիտասարդացնել պատվիրակությունները։ Աուդիտորական կազմակերպության ներկայացուցիչն իր հերթին նշեց. հիմնադրամի աշխատանքում որակի բարելավում կա ֆինանսական հաշվետվության տեսակետից։ Հոգաբարձուների խորհրդի նիստում գործադիր վարչության հաշվետվությունը քվեարկությամբ ընդունվեց, տարեկան ժողովին քննարկվեցին նաև այս տարվա ծրագրերի և հեռուստամարաթոնի հիմնական ուղղությունները։ Ուշադրության կենտրոնում կլինեն Շիրակի մարզը և Արցախը։ Կան տարբեր ծրագրեր ճանապարհային շինարարության մեջ, տեսնեք ինչպիսի օրակարգ է հաստատում այսօր և ինչպիսի թեմա է լինելու հեռուստամարաթոնը։ Մեզ համար առաջնահերթ են տարբեր ծրագրեր, հատկապես տրանսպորտային համակարգում, որովհետև ունեն ռազմավարական նշանակություն։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, Մշակութային ազդագիր։ Հենդրիկ Իգիթյանի անվան Գեղագիտության ազգային կենտրոնում բացվել է Ռիտա Խաչատրյանի անհատական ցուցահանդեսը։ Ներկայացված են կավե աշխատանքներ, որոնք հեղինակի 12 տարվա ջանքերի արդյունքն են։ Կավագործությամբ տարվել է 12 տարի առաջ։
50-ամյա մանկավարժն այդ ժամանակ չէր էլ կարող պատկերացնել, որ սովորական հոբին դառնալու էր նոր մասնագիտություն և որ դրանով էր իմաստավորելու իր կյանքը։ Այս աշխատանքները կավի միջոցով ինքն իրեն բացահայտելու արվեստագետի փորձն է։ Այնքան հետաքրքիր էր կա, որ այնքան ձգող, այնքան զարմանալի նյութ է, որ դրանից կտրվելը շատ դժվար է։ Ու ես մինչև հիմա էլ զբաղվում եմ դրանով ու պատկերացրեք շատ երջանիկ եմ, որ ես գտա այն ինչ, որ ինձ հետաքրքիր է։ Հիմա կերամիկայում այնքան զանազան մեթոդներ կա, որ պատկերացրեք, ես 12 տարի խորացած ուսումնասիրում եմ այդ ամեն ինչը և հասկանում եմ, որ նույնքան ես դեռ անելիք ունեմ։ Երբ որ գործերը նայում ես, զգացվում է, որ ինքնաբավ մարդ է նախ և հետո մեծ բովանդակություն կրող մարդ է, հոգս ունեցող մարդա, որնակ անսպասելի է, որ խեցեգործությամբ ինքը մեր գորգերն է հիշել, այլ կերպա ներկայացնում գորգերը։ Ռիտա Խաչատրյանը ուսումնասիրել է կավագործության ավանդական և ժամանակակից բազմաթիվ մեթոդներ, ստեղծել է նաև իր տեխնիկան, որի շնորհիվ ծնվել են ծաղկյալ ափսեները։ Նախընտրած մեթոդներից առանձնացնում է ճապոնականը։ Այստեղ ներկայացված են օրինակ աշխատանքներ, որը արված է ճապոնական նիրիկոմի տեխնիկայով։ Դա ոչ թե ներկած է այդ աշխատանքները, այլ ուղղակի տարբեր գույների կավերը խառնվում են իրար և հունցում ես խմորի նման, և հետո կտրելուց շատ հետաքրքիր ու զոր է ստացվում։ Կիրառական գործերի կողքին ցուցադրվեցին նաև քանդակները, որոնք հատուկ ստեղծել է ծառերի տակ տեղադրելու և սեփական այգին գեղեցկացնելու համար։ Ըստ ցուցահանդեսի կազմակերպիչ Լևոն Իգիթյանի, Ռիտա Խաչատրյանի օրինակը վկայում է, որ Աստծուց տրված շնորհները ցանկացած տարիքում կարող են բացահայտվել և նոր իմաստ հաղորդել կյանքին։ Սուսաննա Պետրոսյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային աստագիր։ Հովհաննես Թումանյանի Երևանյան թանգարանում այսօրերին ժամանակավոր ցուցադրություն է գործում։ Ներկայացված են Արաբկիրի հայորթյաց տան գեղանկարչության դասարանի սաների «Անխելք մարդը» հեքիաթի նկարազարդումները։ Ցուցադրությունը կգործի մինչև հունիսի 28-ը։ Արաբկիրի հայորթյաց տան նկարչության խմբակի հաճախում 5-ից 17 տարեկան 26 սան։ Արդեն 10 տարի նրանց նկարչական հմտությունները փոխանցում Աննա Կարապետյանը։ Ցուցահանդեսներ հաճախ են կազմակերպում, ներկայացնում նկարչական տարբեր տեխնիկաներով արած իրենց ստեղծագործությունները։ Այս անգամ խմբակի ուսուցչուհու նախաձեռնությամբ ցուցադրություն էր կազմակերպվել Հովհաննես Թումանյանի թանգարանում։ Առիթը գրողի Հոբելյանն էր։ 5 տարի առաջ ենք այստեղ ցուցադրվել Արաբկիրի հարթաստան հիմ սաների հետ։ Թումանյանի 145-ամյակի նվիրված, այն ժամանակ տարբեր հեքիաթներ, առակներ էինք այդպես ներկայացնում։ Իսկ այս անգամ Թումանյանի 150-ամյակի նվիրված որոշեցինք նորից անմասն չմնալ ու «Անխելք մարդը» հեքիաթը նկարազարդեցինք։ Ցուցահանդեսին դեռ ամիսներ առաջ են պատրաստվել։ 7-ամյա Անին Հովհաննես Թումանյանի հեքիաթներից սիրում է «Շուննուկատուն», «Ոսկու կարասն» ու «Անխելք մարդը»։ Իր ցանկությամբ այս ցուցահանդեսի համար նկարել է ոչ թե «Անխելք մարդը» հեքիաթից որևէ դրվակ, այլ Թումանյանի դիմանկարը։ 11-ամյա Աննա Լիդիան խմբակ է հաճախում 3 տարի։ Հասցրել է իր աշխատանքներով մի շարք մրցույթների մասնակցել։ Այս ցուցահանդեսին էլ «Անխելք մարդու» մասին պատմող երկու նկար ունի։ «Անխելք մարդու» փոխարեն ինչպես կվարվեիր, կամ ո՞րն է հեքիաթի խորհուրդն ու ասելիքը։ Այս հարցերի պատասխանները երեխաները փոխանցել են նկարների միջոցով։ Եթե լինի «Անխելք մարդու» փոխարեն, կփորեի ծառին, ծառի տակը կհանեի ոսկին, կարստանայի, ծառն էլ կթարմանար, ջուր կհավաքեր։ Դե քանի որ լսեցի Աստծոս, որ գայլը պետք է հիմար մարդու փնտրի, ուրեմն կվախնայի գայլի մոտ գնայի ու կմնայի աղջկա մոտ։ «Անխելք մարդը» հեքիաթի նկարազարդումներով երեխաները տեսանյութ էին պատրաստել, որում հեքիաթը հենց նրանք էին ընթերցում։ Հուսահատված մի օր նա վեր կացա։ Նկարները Թումանյանի թանգարանում կմնան մինչև հունիսի 28-ը։ Մուտքն ազատ է, իսկ առաջիկայում սաները կպատրաստվեն իրենց հաշվետու ցուցահանդեսին։ Ի դեպ, Թումանյանի Հոբելյանին նվիրված միջոցառումները շարունակվում են գրողի թանգարանում։ Հուլիսի 2-ին տեղի կունենա Ագապի Մկրտչյանի և Մելմուտ Մալոնեկի թարգմանությամբ գրողի հեքիաթների գերմաներեն գրքի շնորհանդեսը։
որին զուգահեռ կբացվի Թումանյանի հեքիաթները հայ և գերմանացի դպրոցականների աչքերով, խորագրով, գրքի նկարազարդումների ցուցահանդեսը։ Մարի Խաչատրյան, Հարություն Դոլանյան, Մշակութային ազդագիր։ Այսքանն էինք պատրաստել մեր այսօրվա թողարկման համար։ Մշակութային նոր պատմություններով և հերոսներով կհանդիպենք 7 օրից։ Ստեսություն։